Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանն Ադրբեջանում առաջիկա ընտրությունների ագրեսիվ հայտարարությունների եւ զորավարժության ֆոնին հնարավոր լայնամասշտաբ ռազմական գործողությունների մասին հարցին պատասխանում է ամբողջ հանդարտությամբ եւ վստահությամբ։ Միամիտ չպիտի լինենք։ Մենք միշտ հայերս պիտի լինենք իրատես եւ դրան ամեն օր պատրաստ լինենք։ Կարող է եւ սկսեն, կարող է եւ չսկսեն։ Որքան պատրաստ լինենք, այնքան վտանգը կնվազի, համոզված է Սրբազանը, նա բարբերաբար շփման գծում է լինում, բոլոր նորարարությունները սեփական աչքով է տեսել, ուսումնասիրել։ Դրանք գործածող զինվորները դիվերսիաներն ու ներթափանցման փորձերը տապալում են նախնական փուլում։ Նշանակում է աշխատանքը շատ ճիշտ է կատարվել եւ բավարար է, բայց ինչ էլ անենք բանակի համար, տեղ կա անելու։ Պարքև Սրբազանը Գևորգյան Մարտարվեստի դպրոցում օրհնում է հատուկ լսարանը, որտեղ այսօրվանից կսովորեն կանխել ագրեսիան ռազենով եւ սառը զենքով հայկական հատուկ տեխնիկայով։ Սա ազգբանակ հայեցակարգի նոր ծրագիրն է ազատամարտիկ Գևորգ Գևորգյանի նախաձեռնությամբ։ Սանը ցուցադրում է հայկական կոչվող տեխնիկան, ուսուցիչը բացատրում է սրանք չերևացող գաղտնի մասնիկային հարվածներ են։ Երբեք ծերքը չի երևում, այսինքն հակառակորդը չի սպասում։ Դանակով բոլոր հնարավոր թիրախները խոցած դիմակավորված անձը հրաժարվեց ներկայանալ, ծառայությունն է այդպես պահանջում, նաև ոչ մի խոսք ծառայության բնույթի մասին։ Համակարգը թույլ է տալիս, որ աշխատի ամբողջական մարմինը, և տիրապետելով մարմինը, կարծում եմ, կարող ես տիրապետել դանակ ցանկացած առարկա։ Դպրոցում կարող են սովորել բոլոր ցանկացողները, տարիքային սահմանափակում գրեթե չկա, պարտադիր է միայն 15 տարին լրացած լինելը։ Անի Ավետյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։